ձեռքով ներդրումներ են փնտրում, մյուս ձեռքով գողանում են բերածը։ Բեռի տակ կքած մարդկանց հարկադրում են ժպտալ։ Բարի երեկո, եթերում Press Review-ն է, ես Արմինե Գեղամյանն եմ։ Իշխանական համակարգի դերաբաշխման համաձայն վարչապետ Կարեն Կարապետյանը չպետք է խառնվի ներքաղաքական գործընթացներին և զբաղվի բացառապես ֆինանսական խնդիրներով։ Այսինքն միջազգային կառույցներին ցույց տա, որ լրջորեն զբաղվում է կոռուպցիայի դեմ պայքարով, փորձի կարգ ու կանոն հաստատել պետական կառավարման համակարգում ու որտեղ պետք է պտտակները ձգել, Ռուսաստանի հայ մեծահարուստներից ներդրումներ բերի և այլն։ Դրան զուգահեռ Սերժ Սարգսյանը պիտի առաջիկա ընտրություններում հայտնի մեթոդներով ապահովի ՀՀԿ-ի հաղթանակը, այդ թվում նաև այն նույն կրիմինալի ու կոռումպացվածների միջոցով, որոնց դեմ իբր պայքարում է վարչապետը, գրում է Մարկ Նշանյանը 4-րդ իշխանությունում։ Ոչ Սերժ Սարգսյանը, ոչ Կարեն Կարապետյանը քաղաքական կոմերցիայի դասերի կարիք չունեն, նրանք իրենք ում ասես դասեր կտան ու այդպես էլ անում են, մատների վրա ֆռացնելով բոլորին, այդ թվում նաև իրենց երբեմնի ու ներկա թիմակիցներին, բայց սա իհարկե չի նշանակում, թե նրանք իրենց մղումներում անկեղծ չեն։ Կարեն Կարապետյանն օրինակ հաստատ անկեղծորեն ցանկանում է Ռուսաստանի հայկական շրջանակներից $300 միլիոն ներդրումներ բերել Հայաստան, որովհետև վիճակն իսկապես ծանր է, ու եթե դրական փոփոխություններ չլինեն, կուժն ու կուլան իր գլխին են ջարդվելու։ Բայց զարմանալին այն է, որ մի կողմից վարչապետը ջանում է ներդրողներ բերել Հայաստան, մյուս կողմից Հայաստանից կապիտալը հանողների ձեռքը չի բռնում։ Իդեպ, ազգային ժողովի մեծամասնությունն այսօր չընդունեց Նիկոլ Փաշինյանի հեղինակած օրինագիծը։ Հայաստանի Հանրապետության պետական պաշտոնյաները հայտարարում են միայն այն եկամուտները կամ գույքը կամ դրանց մի մասը, որ գտնվում է Հայաստանի Հանրապետության տարածքում։ Հետևաբար այն ենթադրյալ գույքը, որ գտնվում է Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս, ասենք օֆշորային գոտիներում, շվեցարական բանկերում, Եվրոպայում, Ամերիկայում, Ռուսաստանում, հայտարարագրման այս մեխանիզմից դուրս է մնում։ Հայաստանի Հանրապետության ժողովրդից գողացվածը օրենքով, միջազգային կոնվենցիաներով, մարդու իրավունքների միջազգային իրավունքներով, հանրաճանաչ իրավունքներին սահմանված և համապատասխանով ձևով պետք է վերադարձվի ժողովրդին, բայց դա պետք է տեղի ունենա առանց վենդետաների, առանց գիլյոտինների, առանց կախաղանների, և այս հարցի շուրջ պետք է տեղի ունենա այո լրջագույն քաղաքական քննարկում, հանրային քննարկում, որովհետև Հայաստանի ժողովուրդը պետք է ունենա մի հարցի պատասխան. Ինչու 25 տարվա պետականությունը ունի ընդամենը 2.5-2.7 միլիարդ դոլարանոց բյուջե, և Հայաստանի Հանրապետությունը ըստ էության չի կարողանում պատշաճ մակարդակով բարբարարել իր ամենակենսական կարիքները, և միևնույն ժամանակ Հայաստանի Հանրապետության բազմաթիվ պաշտոնյաներ լողանում են հարստության մեջ։ Նախագծին ազգային ժողովի քարոզյա նիստերի օրակարգ ընդունելուն դեմ քվեարկեց 56 կողմ 39 պատգամավոր։ Այն, որ իշխանությունը մտադիր չէ իսկապես աշխատել, պարզ է վաղուց, բայց ցավն այն է, որ այս իշխանությունը ոչ միայն չի ուզում աշխատել, այլև աղքատ ու տանջահար ժողովրդից պահանջում է ժպտալ։ Օրերս Գյումրի այցելության ժամանակ վարչապետը զարմացել է, թե ինչու, ինչպես ինքն է ասել, այս ֆանտաստիկ քաղաքում գյումրեցի լրագրողները չեն շփտում։ Գալայի լրագրող Արմենուհի Վարդանյանը պատասխանում է այդ հարցին. Կարեն Կարապետյանի ու իր նախորդների այցերից Գյումրիի փողոցներն ավելի լավը չեն դարձել, Գյումրին ավելի բարեկարգ չի դարձել։ Գյումրիում իշխանությունների համար և հետևողական ջանքերով թանձրացած գաղջը չի նոսրացել։ Գյումրին չի դարձել ժպտացող քաղաք, Գյումրին դիլխոր է, այո, և Գյումրիում ապրող լրագրողներն այդ միջավայրի ծնունդն են, որովհետև եթե վարչապետը շրջում է քաղաքի կենտրոնում ու բացականչում ֆանտաստիկ քաղաք է, գյումրեցի լրագրողը նրա հետ հանդիպման է գնում ֆանտան թաղամաս, որից հետո վարչապետի ասասների ու իրենց տեսածների միջև հակադրությունն ավելի ցայտուն է զգացվում։ Ֆանտան և Գյումրիում գտնվող նմանատիպ այլ թաղամասերում են կենտրոնացած մեծ թիվ կազմող ծայրահեղ աղքատ ընտանիքները։ Տնակներում մեծացած, բանակ գնացած, ամուսնացած ու խոնավ փլված ցուրտ տնակում երեխա մեծացնող սերունդ է։ Երրորդ սերունդն է Գյումրիում տնակում մեծանում, և վարչապետի դրայվոտ տրամադրությունն այս սերնդի կյանքում ոչինչ չի փոխում։
Հիշեցնենք, որ Գյումրին նույնիսկ պաշտոնական վիճակագրության համաձայն ունի ծայրահեղ աղքատության ամենաբարձր ցուցանիշներ 45%. Այնպես որ Կարեն Կարապետյանը լավ կաներ ժողովրդի վրա մունատ գալուց առաջ դիմեր գործնական քայլերի։ Եթե չգիտի, թե որոնք են դրանք, ապա ժուրնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանը Facebook-ի իր էջում հուշում է. Վարչապետ Կարեն Կարապետյանը Գյումրու մոտ 3500 ընտանիքների դիլխոր վիճակից զվարթ վիճակի տանելու շատ կոնկրետ հնարավորություն ունի։ $35 միլիոն պետբյուջեի 1-ից 1.2% է հատկացվում 2 տարում բնակարանաշինության և այդ փաստացի անօթևան մարդկանց մարդավայել պայմաններ տեղափոխելու համար տարեկան բյուջեի 0.5% առանց հեգնանքի։ Մանրամասները հենց ուսի կգնանք դուրը կպատմենք, բացի այդ ահագին մարդ էլ կուրախանա, որ քաղաքից վերանան 96 տնակային թաղամասերը յուրաքանչյուրում 200-300 տնակ։ Լևոն Բարսեղյանը վարչապետին առաջարկում է նաև վերացնել պետական մակարդակով կիրառվող խտրականությունը, երբ օրինակ Երևանի մանկապարտեզներում ուսումը երեխաների համար անվճար է, իսկ մնացած համայնքներում վճարովի։ Ինչի հետևանքով մարզերի մանկապարտեզներ չեն հաճախում երեխաների 40-70%-ը։ Հաջողություն։